Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Ողջույն, սիրելի հայրենակիցներ, մայիսի 13-ն է այսօր, օրը 5:07-ի, Արցախի հանրային ուղիղ եթերում հեռուստա լայվն է։ Տաղավարից ձեզ համար կաշխատենք մենք, ես իմ Օվիկով Սեփյանից եւ իմ գործընկերուհի Լիդիա Սահակյանը։ Լիդիա, իսկ դու գիտես ոսկե կանոնը։ Այո, Հովիկ, իհարկե, ինչ որ ուզում եք, որ մարդիկ անեն ձեզ, նույնն էլ դուք արեք նրանց։ Կարծում եմ պետք է նշեի կոնկրետ որ երկրի ոսկե կանոնի մասին եմ հարցնում։ 1888 թվականի այս օրը Բրազիլիայում պաշտոնապես չեղարկվեց ստրկությունը, որը նույնպես հայտնի է ոսկե կանոն անվամբ։ Մայիսի 13-ի հիշարժան դեպքերին եւ դեմքերին եւ իհարկե հանրայինի այսօրվա եթերացանկին ծանոթացեք քիչ անց։ Մայիսի 13-ին Էկվադորը դուրս եկավ մեծ Կոլումբիայի կազմից եւ իրեն հրճակեց որպես անկախ երկիր։ Երևի մի օր էլ մենք վերջնականապես կանկախանանք ոչ միայն ինքներս մեզ հրճակելով, այլև աշխարհի կողմից ճանաչվելով։ Դա էլ կլինի մեր սեփական երկրի ոսկե կանոնը։ Համաձայն եմ։ Իսկ 1936 թվականին ռուսական կայսրությունում սկսվեց առաջին երկաթգծեի կառուցումը։ 1907 թվականին Երևանի փողոցները լուսավորվում էին լապտերներով։ Աստաֆյան փողոցը այժմյա Աբովյանը ընդամենը 3 լապտերով էր լուսավորվում, իսկ ողջ քաղաքում ընդամենը 220 լապտեր կար։ 1907 թվականին Երևանի Բերդի մոտ կառուցված հեքը փոխեց քաղաքի լուսավորությունն ու մարդկանց բարեկեցությունը։ Հովիկ, պատկերացնում ես հիմա այլ լապտերներով լուսավորվեին փողոցները։ Լիդիա, հետ պատերազմական մի շարք բնակավայրերում կարծում եմ դեմ չէին լինի գոնե այդպիսի լուսավորման։ Ուսանք ամեն ինչ արագ կշտկվի։ 1927 թվականին Կիևում ստեղծվեց Դինամո Կիև ֆուտբոլային ակումբը, որը կարելի է ասել ուկրաինական ֆուտբոլային լույսը փրող թիմն է։ Կիևի Դինամոն առաջին սովետական ակումբն է, որը հաղթել է եվրոպական տիտղոս։ Այն նաև 14 անգամ հաղթող է ճանաչվել Ուկրաինայի ազգային առաջնություններում։ Արագություն, ռիսկ հաղթելու անհակ ցանկություն։ 1950 թվականի մայիսի 13-ին անգլիական Սիլվերստոուն քաղաքում առաջին անգամ անցկացվեց Ֆորմուլա 1 մրցաշարը, որի առաջին հաղթողը հանդիսացավ իտալացի Ջուզեպե Ֆարինան։ Վերջին շրջանում մեր քաղաքում կարծես շատացել են Ֆորմուլա 1-ի սիրահարները, բայց դժվար է իտալացիները լինեն։ Հովիկ, պատկերացնում ես 20 տարի հետո նույն տաղավարից նույն կազմով վարենք եթերը։ Դժվար, կարծում եմ այն ժամանակ նոր Լիդիաները եւ նոր Հովիկներ կլինեն, ինչու՞ չէ նաեւ նոր Ավետներ եւ Իրինաներ։ Իսկ Ֆրանսիայում ռեժիսոր Կլոդ Լեյլուշը պատկերացրել է եւ 20 տարի հետո դերասանական նույն կազմով եւ նույն սցենարով նկարահանել է կին եւ տղամարդ ֆիլմը։ Բարձր։ Ասնենք ծնունդներին, այսօր են ծնվել ժամանակակից երաժշտության հայտնի դեմքերից մեկը՝ ծագումով Բելարուս, բայց Նորվեգացի երգիչ եւ ջութակահար, Եվրոտեսիլ 2009-ի հաղթող Ալեքսանդր Ռիբակը։ Այսօր է ծնվել նաեւ աշխարհարչակ երգիչ, կոմպոզիտոր, դաշնակահար, Գրեմմիի 25 անգամյա մրցանակակիր Սթիվի Ուանդերը։ Այսօր է ծնվել նաեւ Աֆրիկայի 4 անգամ տարվա լավագույն ֆուտբոլիստ կոչման արժանացած Յայա Տուրեն։ Այսքան օրացույցի մասին քիչ անց ծանոթացեք հանրայինի այսօրվա եթերացանկին։ Երաժշտական կոլեկտիվն այն մարդկանց կոլեկտիվն է, որոնք միավորված են ընդհանուր նպատակի շուրջ կամ աշխատանքի բերումով եւ այս կամ այն կերպ կապված են երաժշտության հետ։ Սովորաբար երաժշտական կոլեկտիվը բաղկացած է երաժիշտներից, սակայն թիմում կարող են ընդգրկվել նաեւ այլ երաժշտական գործիչներ՝ պրոդյուսերներ, հնչյունային ռեժիսորներ եւ ոչ միայն։ Ի ուրախություն երաժշտության սիրահարների, վերջերս Արցախում ձևավորվել է նոր խումբ Kings Band։ Դե երևի գուշակեցիք, որ անդամները Արցախի տաղանդաշատ տղաներն են։ Հարցազրույցի բաժնում զրուցելու եմ թիմի ղեկավար Գուրգեն Բաղդասարյանի եւ բենդի Մհեր Բաբայանի հետ։ Ուսումնական տարվա ավարտին շատ քիչ է մնացել, սկսել են վերջին զանգի նախապատրաստական աշխատանքները։ Քննարկման առիթ դարձած ձևաչափի մասին մեր գործընկերուհի Մարիաննա զրուցելու է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար Միքայել Համբարձումյանի հետ։ Օր լրատվականի համար օդ թողարկումը ժամը 18-ին է, որից հետո կարող եք դիտել բացիր աչքերը թերուստանովելի 44-րդ մասը։ Բոլոր նրանք, ովքեր երեք չեն հասցրել դիտել Արցախի գործարարների մասին պատմող Իմ գործը տեսաշարը, կարող են դիտել երեկվա թողարկման կրկնությունը, որտեղ բացահայտել ենք ևս մի տաղանդավոր հայուհու՝ Աննային։ Նա Արցախի պետական համալսարանի հոգեբանության բաժնի ուսանող է։ Աննա մանկուց է փորձում իր ուժերը ստեղծագործական տարբեր ոլորտներում եւ երկար պրպտումներից հետո որոշում է առաջին փոքրիկ քայլերը ձեռնարկել սեփական բիզնես հիմնելու գործում։ Մանրամասները տեսանյութում։
Սկսվեց հենց այսպես, երբ հաճախում էի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը, հաճախում էի երեք խմբակ, կոնկրետ երաժշտական վոկալը, նկարչությունը հենց և պար, սակայն պարի հետ հետո չստացվեց և հետագայում սկսեցի հաճախել նաև հագուստի մոդելավորումը. Առավել կարևոր են դրական լիցքերը, պոզիտիվը և ոչ թե ձեռքի աշխատանքներից գոյացած շահույթը. Մեր նուրիշ է խորագրով սելֆի նախագծի այսօրվա թողարկումը Արցախի Հանրապետության Շահումյանի շրջան ակնաբերդի պատմության և գեղատեսիլ բնության մասին է։ Լեռնային համայնքի մասին հետաքրքիր պատմություններ են պատմում գյուղի երիտասարդները։ Արցախը ես եմ հաղորդաշարի շրջանակում մեր գործընկերուհի Նարեն Նիկողոսյանը զրուցել է եգիպտոսաբնակ գործարար Վարուժան Չելինկրյանի հետ, ով քարավաճառում հիանալի ծրագրեր պիտի իրականացներ, վերանորոգեր տաք ջրի տարածքը, դարձնելով տուրիստական երանելի վայր։ Ցավոք պատերազմը չթողեց։ Արցախը գեղեցիկ տարածք է, Արցախը հայրենիք է եւ Արցախը ժողովուրդ է։ Արցախի հայրը, արցախաբնակ հայրը կամ արցախցի հայրը, այսինքն իրական հայ լալու բոլոր հատկանիշները պատերազմը անակնկալ չէ, բարդությունը անակնկալ է, դժվարտապար այսօր ունենք այն, ինչ որ ունենք։ Արցախը նաև մենք ենք, յուրաքանչյուր հայն ենք, Արցախը մենք ենք։ Արցախի Հանրապետության աշխատանքի սոցիալական և միգրացիայի հարցերի նախարարության կողմից իրականացվող ծրագրերը առավել մեծ ծավալ ունեն ու առավել հաճախ ընդնարկման առարկա դառնում բնակչության շրջանում։ Պարզ է, որ ծրագրերը շատ կարևոր նշանակություն ունեն քաղաքացիների համար, հատկապես այս փուլում։ Աջակցության ծրագրերը օգնում են մարդկանց դուրս չմնալ կյանքի բնականոն ընթացքից։ Նոր ծրագրերի ընթացակարգը սոցիումի եթերում։ Սոցիալ-նախարարության պահեստից տրվող աջակցությունից կարող են օգտվել բոլոր տեղահանված բնակիչները առանց բացառության, իսկ այն բնակիչները, որոնք որ տեղահանված չեն, կարող են օգտվել ըստ անհրաժեշտության, իրենց դիմումի վրա հիմնվելով։ 30 տարվա աշխատանք, որ մենք կարողացանք փլատակներից ստեղծել քաղաք, ներկայացնել իր մշակույթով, խմբակները, մեր երեխաները մասնակցում էին բազմաթիվ խմբակների։ Կտեղափոխվենք, հարցին բաղճայով կանենք, երեխեքին ամեն ձևի լավ կենի հուսով։ Դու մեկ կա ոչ լավ Ղարաբաղը ծիկյատասլի մուսամիսը։ Վերապրում հաղորդաշարին անհրաժեշտ են ձեր պատմությունները։ Եթե Ադրբեջանի վարած ագրեսիվ քաղաքականության հետևանքով տեղահանված եք և ցանկություն ունեք ներկայացնելու ձեր կյանքի բարդ շրջափուլերը, այցելեք մեր տուն Արցախ կազմակերպություն, քաղաք Ստեփանակերտ, Ազատամարտիկների 9 կոտորակ 7, 27-ի ծուրփաթ, ժամը 10-ից 18-ը, կամ պարզապես զանգահարեք 047 97 16 35 համարով։ Կազմակերպությունը աջակցում է իրավունքների պաշտպանության հարցում։ Մասնավորապես Եվրոպական դատարան ներկայացնելու նպատակով շարունակվում են անհրաժեշտ փաստաթղթերի հավաքագրման և հայցադիմումների կազման աշխատանքները։ Դե իսկ վերապրումի այսօրվա թողարկման հյուրը Ծովինար Գրիգորյանն է, Մարգուշավան գյուղից։ Նրա կյանքի պատմությանը ծանոթացեք ժամը 20:30-ին։ Թուրքերը հարձակվել էին գյուղի վրա գիշերը, մի ընտանիք տարել էին թաքուն, գողացել էին այդ ընտանիքին և այդպես էլ չկարողացան գտնել այդ ընտանիքի անդամներին։ Մարգուշևանը հետագայում շատ վատ ճակատագրի արժանացավ, ադրբեջանցիները հարձակվեցին, շատ գերիներ տարան մեր գյուղից։ Նոր Մարաղագյուղում վերաբնակվել ենք, նորից սկսել կանաչ խոտի վրա կրակ անել, նոր տուն ստեղծել։ Գիշերը զանգեցին ու ասեցին, որ գյուղը տալիս են ադրբեջանցիներին, պիտի միջև ամս 20 առավոտը ազատեք գյուղը, բայց ոնց ազատեն, ժողովուրդը դեր կանայք են Հայաստանում, մեքենաներ չկան։ Ինչու հարձակվեցին, ինչու կոտորեցին այդքան, միջև հիմա մեր գյուղից գերիներ կան այնտեղ, որոնց ճակատագիրը հայտնի չի։ Նվիրյալները հաղորդաշարի այսօրվա հերոսը լեգենդար Մարտիկ Համլետ Մարտիրոսյանն է, առաջնորդ, հրամանատար, հադրութեցների հպարտությունն ու հավատը, մարդ, ով սովորեցնում էր նրանց մարտնչել ու պաշտպանել հայրենիքը, Մարտի էր տանում իր հետևից և հաղթում էր։
Օրվա վերջում ձեր ուշադրությանն ենք ներկայացնելու Սիվեն Սթոդերբերգի 1998 թվականի «Տեսադաշտից դուրս» ֆիլմը, ըստ Էլմոր Լեոնարդի գրքի։ Ջեք Ֆոլին օրվա հացը վաստակում է բանկեր թալանելով։ Մի անգամ Ֆլորիդայում հաջողությունը նրա կողքով է անցնում, հաջողությամբ գումար վերցնելով նա չի կարողանում վարել մեքենան և նրան ձերբակալում են։ Հայտնվելով բանտում, Ջեքը սկսում է ազատություն ստանալու հնարավորություններ փնտրել։ Նա փախուստ է կազմակերպում, սակայն պատահական վկայ է դառնում դաշնային մարշալ Կարեն Սիսկոն, որպեսզի նա տագնապ չբարձրացնի, նրա մեքենայի բեռնախցիկում նստեցնում են Ջեքի հետ։ Ջեքն ու Կարենը սկսում են միմյանց հանդեպ համակրանք զգալ։ Ֆիլմի հետագա զարգացումներին հետևեք ժամը 21:30-ին։ Այսքանը դուք դիտում եք Հեռուստալևանոսը, մնացեք հանրայինի հետ, եթերը շարունակում է անցյալը ուժեղ հաղորդումը։